Տնտեսական զարգացումը մեր պայմաններում, Հայաստանի պայմաններում առավել ևս բարդ է, քանի որ մենք պետք է այս գեոքաղաքական սիտուացիայում գտնվում ենք, մենք պետք է շատ ավելի բարենպաստ պայմաններ ստեղծենք մեր ձեռներեցներին, որտեղ պետք է հասկանանք, որ այսօր ձեռներեցների դասակարգը դա այն քարշիչ ուժն է, պետության, հասարակության ամեն ինչը։ Չունես տնտեսություն, զարգացած, չունես զարգացող տնտեսություն, ոչ մի բան չես կարող իրականացնել, ոչ մի բան։ Մնացածը կմնա թեորիա, երազանք, իդեա, բայց ռեալ տնտեսություն կառուցելը դա կարճ ժամանակի խնդիր չէ, դա երկար ժամանակի խնդիր է, որը նշանակում է մեծ ռազմավարություն պետք է ունենա։ Բայց պայմանները մինիմում, ինչ որ պետք է պետությունից է կախված, պետք է պետությունը ստեղծի։ Հիմա հարց կտամ, բա որ հարկերը քչացնենք, բա որ սենց անենք, այնց անենք, բյուջեը չլցնենք, դե դա արդեն ուրիշ մոտեցում է։ Բյուջեն լցնելը պետք է լինի երկրորդական։ Հասկանում եք։ Հասարակությունը պետք է ավելի հզոր լինի։ Ձեռներեցները պետք է հզոր լինեն, սպառողները պետք է հզոր լինեն։ Նոր պետությունը չի կարող հակառակ լինի, չի կարող պետությունը ավելի հզոր լինի, մնացածը աղքատ լինեն, ջիվաղ լինեն։ Բնականաբար, հա։ Հասկանում եք, դրա համար պետք է հիմքը, բազիսը ուժեղ լինի։ Ռախիտ էֆեկտ կտա։ Պետությունը չի կարող մի ոտ բարակ լինի, պետությունը դա վերնաշերտն է, չէ՞։ Այո։ Վերնաշեն Գլուխն է։ Ոչ թե բանը հիմքն է, բազիսը տնտեսությունն է, տնտեսության հիմքն է տնտեսական սուբյեկտներն են, չէ՞։ Պրոցեսորն է, ինչ կասեք։ Չէ, դա կոչվում է բազիս։ Հասարակագիտության մեջ կա տնտեսությունը բազիս է, պետությունը վերնաշենն է։ Հասկանում եք։ Այսինքն ժամանակին, որ վերկացնենք պատմականները, պետություն չի եղել, բայց բազիս է ձևավորվել։ Չէ, ժողովուրդ եղել է, մարդիկ ապրել են, ստեղծել են։ Ճիշտ է։ Հետո է պետությունը առաջացել։ Պետությունը ընդհանրապես օրգան է, որը կանոններ է ստեղծում։ Կանոններ է ստեղծում, որ հասարակությունը ավելի էֆեկտիվ գործի, ընդհանրապես։ Բայց բազիսը պետք է հզոր լինի։ Աքսելերատոր։ Նշանակում պետությունը պետք է այսօրվա պայմաններում պետությունը օգնի, ոչ թե խանգարի։ Օգնի։ Այսինքն մինիմիզացնի այն քշերք բանը, ծանրությունը, բեռը, որը դրած է այս մեր ձեռներեցների վրա։ Հայաստանը դեռ զարգացած բան չի։ Եվրոպայի կամ Ամերիկայի զարգացած տնտեսություն չունի, որ այդ նույն կարգով կառավարես։ Իսկ մեր Հայաստանի իշխանությունները, թե ֆինանսական իշխանությունները, թե ոչ ֆինանսական, ասենք կենտրոնական բանկը եւ Մինֆինը եւ մնացած կառույցները դեռ ենթարկվում են, այսպես ասած, թեկուզ ոչ անմիջապես, բայց կատարում է միջազգային այսպես հիմնադրամի, չէ, միջազգային հիմնադրամի, չէ, ասում Միջնորդ վալյուտնի ֆոնդ։ IMF, հա։ Չէ։ Միջազգային մոնետար, կարծեմ։ Միջազգային, ինչ են ասում, monetary վալյուտնի, հա, արժութային ֆոնդ, հա, միջազգային, հա, ասենք, MAF, իրաք, ասենք, դրած կարգու կանոններ։ Հա, հիմնադրամը, այո։ Բայց այդ միջազգային վալյուտնի ֆոնդը, այդ կարգու կանոնները, քանի որ դրա հիմնադիրները հիմնական հիմնադիրները, դա զարգացած հզոր կապիտալիստական երկրներ են, գելերը, հա։ Իրանք այդ կարգու կանոնը դրել են իրանք շահերից ելնելով։ Բնականաբար։ Իսկ մենք հետամնաց չնչին բան է, զարգացած տնտեսություն ենք։ Նշանակում է մեզ այդ կարգով շարժվելը մենք չենք ունենա շանս նույն ձևով զարգանալու։ Նույնը վերաբերում ասենք ֆինանսական համակարգին։ Ասենք այդ տոկոսադրույքների շուկա, եթե չկա նորմալ պարտատոմսերի բնական շուկա չկա, միջազգային ֆինանսական համակարգի մեջ ինտեգրված չենք, որտեղ դրանք սա իրար հետ կապված է։ Մեր մոտ ոնց կարող օբյեկտիվ տոկոսադրույքներ ձևավորվի։ Այսինքն մեր մոտ ամեն ինչը մոնոպոլիզացված է։ Այո։ Այսինքն կենտրոնական բանկը մի քանի բանկերով նստում են, իրենց համար ինչ-որ երևի որոշումներ են կայացնում, թե ինչքան պետք է տոկոսադրույքը կամ այս բանը արտարժույթի կուրսը։ Բայց ինչի՞ց ելնելով։ Եթե մենք ասենք շուկայական տնտեսություն ենք, դա շուկայական մեխանիզմներով է ձևավորվում, չէ, հիմնականում։ Շատ չին կողապետության, ասենք, թե կարգավորումներ են այդ ընթացքում։ Դրաբար մենք պետք է արտարժույթի կուրս ձևավորենք
Ունենանք միջբանկային բորսա, չէ՞ միջբանկային շուկա, այսպես բանկերի միջոցով ստեղծած, որոնք հիմնական ագենտներն են այսօր բանը վալյուտայի շուկայի։ Այնտեղ արքու վաճառքով որոշվի վալյուտայի կուրսը։ Բայց ամեն դեպքում պետության դերն է նրանում, որ չթողի մեծ տատանումներ կատարվի։ Իմաստը որն է, եթե պետությունը ունի ռեզերվ, դրապարական կենտրոնական բանկի ֆունկցիան է, իր ռեզերվները պետք է կարգավորի այդ կուրսը։ Նպատակային պետք է լինի, չէ՞, այսինքն կուրսը ինչ դեր է խաղում։ Կուրսը լինի բնական է, շատ մոտիկ շուկայականին, բայց պետք է կարգավորի, որ այդ ալիքները, որ մեծ տատանումները չտեղի չունենան, որտեղ սպեկուլյացիոն կապիտալը միշտ կարող մտնի ու խախտի քո, ասենք, հավասարակշռությունը։ Անտեսանելի ձեռը պետք է լինի կարգավոր։ Չէ, դա անտեսանելի ձեռի մասին չի։ Դա տեսանելի ձև, անտեսանելի ձևը շուկայական մեխանիզմ է։ Ճիշտ է։ Բայց շուկայական մեխանիզմը այնքան փոքր, մեր շուկան այնքան փոքր է, որ մի հատ մեծ, ասենք, տնտեսական սուբյեկտ կարող մտնի մեծ կապիտալով, այդ շուկայում, ասենք, հավասարակշռությունը խախտի։ Խեղդի, Խախտի հավասարակշռությունը, որ ձևավորվում է ռեալ կոնկուրենցիայում։ Անտեսանելի ձև դա շատ թեորիա է, պրակտիկայում դա այդպես չի, իսկականից որ կանենք, բայց ինչ-որ չափով այդ շուկայական մեխանիզմները աշխատում են հիմնականում։ Պետությունը ոչ մի կարգավորիչ նորմալ ֆունկցիա չի կատարում այդ իմաստով։ Ու շատ սպեկուլյատիվ է, այսինքն աշխարհորական է հայկական ֆինանսական շուկան։